ակա ավեճական զորավարություն Սյունիքում, ա օդակեբես լաբո, Հայաստանը չի դիմել ՀԱՊԿ-ին, այդ իսկ պատճառով Արցախի դեմ պատերազմի օրերին չի գործարկվել ՀԱՊԿ մեխանիզմը, մասնավորապես դրա կանոնադրության 4-րդ կետը, որը հավաքական պաշտպանության մասին է։ Այդ միտքը հերթական անգամ հնչեցրել էր ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, պատասխանելով դրա վերաբերյալ լրագրողների հարցերին։ Զասի հայտարարությունը իր հերթին բնականաբար առաջացնում է հարց, կամ ուղիղ կամ նվազագույնը հետրական, թե ինչու Հայաստանը չի դիմել ՀԱՊԿ-ին, եթե պատերազմի օրերին թիրախավորվել է նաև Հայաստանի տարածքը։ Այդ հարցի պատասխանը թերևս պետք է փնտրել Հայաստանի մեկ այլ դիմումի համատեքստում։ Հայաստանը դիմեց Ռուսաստանին ռազմաքաղաքական պայմանագրի համահունչ խորհրդակցություն սկսելու համար։ Եվ ինչ, Ռուսաստանը իհարկե հավաստիացրեց, որ հավատարիմ է պայմանագրին և կպաշտպանի Հայաստանին պետական սահմանի դեմ որևէ ոտնձգության պարագայում։ Որևէ կերպ տարբերվում էր ՀԱՊԿ արձագանքը։ Իհարկե ոչ, այստեղ կասկած իսկ չկա, և ընդհանրապես անհեթեթ է թերևս մտածել, թե Բելարուսը, Ղրղստանը, Ղազախստանը, Տաջիկստանը Հայաստանին ռազմական աջակցություն էին ցուցաբերելու ընդդեմ Ադրբեջանի և Թուրքիայի։ Այլ կերպ ասած, անհեթեթություն է մտածել, թե կա ՀԱՊԿ-ը, և այդ իմաստով թերևս պետք է վերաձևակերպել հարցը։ Ոչ թե ինչու Հայաստանը չդիմեց ՀԱՊԿ-ին, այլ ինչու Հայաստանը չպայթեցրեց ՀԱՊԿ-ի փուչիկը, որովհետև այդ իրողությունների պարագայում դիմել ՀԱՊԿ-ին նշանակում է հերթական անգամ ցույց տալ, որ այդ դաշինքը ընդհանրապես թքած ունի Ադրբեջանից դեպի Հայաստան եկող սպառնալիքների վրա։ Իսկ առաջին անգամ դա խոսում ցույց էր տվել Սերժ Սարգսյանը 2015 թվականին Մոսկվայում ՀԱՊԿ-ը ոչ պաշտոնական վեհաժողովի ժամանակ դիմելով այդ կառույցի անդամ երկրների նախագահներին և ասելով, որ հեռախոսը անգամ չեն վերցնում զանգահարելու դաշնակից Երևան և հետաքրքրվելու, թե ինչ հարցեր կան անվտանգային առումով։ Իդեպ, Հայաստանը կարող է այժմ դիմել ՀԱՊԿ-ին Սյունիքում զորավարժություն անցկացնելու համար, օրինակ հակաահաբեկչական։ Հետաքրքիր է, գոնե զուտ Հայաստանի մարտահրավերները արտացոլող զորավարժության այդ դաշինքը ունակ է։ Հայաստանը ՆԱՏՕ-ում անվտանգության հավելյալ երաշխիքներով։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը փետրվարի 2-ին կրկին հայտարարել է, որ պատերազմի ժամանակ Հայաստանից ՀԱՊԿ-ին ռազմական օգնության մասին որևէ դիմում չի եղել։ Հետևաբար մեխանիզմները գործի չեն դրել։ Նա ողջունել է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը։ ՀԱՊԿ-ի պատերազմից սկզբից հստակ հայտարարել է, որ չի միջամտելու, ավելի կոնկրետ չի աջակցելու Հայաստանին։ Կողքից բերվող պատճառաբանությունները, թե ռազմական գործողությունները Հայաստանի տարածքին չեն առնչվել, անհետություն են։ Նախ, Հայաստանի տարածքը հարձակման է ենթարկվել բազմիցս, և երկրորդ, Երակոմ հայտարարության տակ կա Հայաստանի ՀԱՊԿ անդամի ստորագրությունը։ ՀԱՊԿ-ից բացի, Ռուսաստանը նույնպես հրաժարվել է Հայաստանի հանդեպ իր անվտանգային պայմանագրային պարտավորությունների կատարումից։ Հայաստանի անվտանգության նախկին համակարգը այլևս անցյալում է։ Մոսկովյան այս որոշումը Նիկոլ Փաշինյանը ձևակերպել է որպես Հայաստանի անվտանգության նոր համակարգի ստեղծում, անդրադառնալով սահմանային իրադարձություններին։ ՀԱՊԿ-ը անդամ Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը 2020-ի պատերազմի ուղիղ շարուններն են թե ռազմական, թե 2015-ից մեկնարկած Ռուսաստանի Դաշնության, Թուրքիա համաձայնությունների և Լավրովյան պլանի իրագործման առումով։ Ավելին, ներկայում արդեն կասկած չկա, իսկ ապագայում կբացահայտվի այն հանգամանքը, որ պատերազմ 2020-ը եղել է Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի գլխավոր շտաբների համատեղ պլանավորումը։ ՀԱՊԿ-ն և հայ-ռուսական պայմանագրերը այլևս անցյալում են, ուզենք դա թե ոչ, այսպես կոչված անվտանգության նոր համակարգը ոչ այլնինչ է, քան Հայաստանի տարածքի մասնատումը ռուս-թուրքական մի քանի պրոտեկտորատներով։ Իր հերթին, այսպես կոչված 6-ի պլատֆորմի ռուս-թուրքական առաջարկը ոչ այլնինչն է, քան Հայաստանի հաշվին անվտանգության ու համագործակցության հաստատման ու ահաբեկչական պատերազմի արդյունքների լեգիտիմացման փորձ, առավել լայն շրջանակով, որը հանգեցնելու է Հայաստանի պետականության կորստին։ Այս պայմաններում Հայաստանի անվտանգային քաղաքականությունը պետք է լինի ՆԱՏՕ-ին անդամակցելու կամ հատուկ կարգավիճակ ստանալու ուղղությամբ անվտանգության հավելյալ երաշխիքներով։ Վրաստանի մասով
ՆԱՏՕ-ն նման մտադրություններ ունի, և այդ առումով հայ-վրացական բարեկամությունը կարող է ամրապնդվել անվտանգային այս համակարգում։ Ինչ վերաբերում է Իրանին, որը դարձել է ռուս-թուրքական համաձայնությունների սազանդարը, ապա Մոսկվայի տված տրանզիտային շահերի զավեշտալի խոստումները պետք է որ համոզված չլինեին հյուսիս-հարավ հաղորդակցության վրա ձգտումների ֆոնին։ Իրանը Հայաստանին պետք է խնդրի այդ ճանապարհի հարցում, իսկ Հայաստանին ՆԱՏՕ-ին ինտեգրումը այդ ճանապարհին հավելյալ անվտանգային իրավիճակներ կտա։ Հետ խորհրդային տարածքում պտտվող թեզը, թե ՆԱՏՕ-ին անդամակցելու կամ հատուկ արկավիճակի հարցում խոչընդոտ են հակամարտությունները, հաղթահարելի է դաշինքի որոշումներով, սակայն նույնիսկ այդ խոչընդոտի պարագայում պետք է արձանագրել, որ ինքը Պուտինը հայտարարել է, որ հակամարտություն այլևս չկա, Ալիևն էլ կրկնել է նրա այդ հայտարարությունը։ Անվտանգության հնարավոր ռիսկերի վերաբերյալ մտահոգությունները փարատվում են մի շարք հանգամանքներով։ 2015-ից Ռուսաստանի Դաշնության նոր քաղաքականությունը Թուրքիայի հետ համագործակցության հիմքով մեկնարկեց ու հնարավոր դարձավ այն բանից հետո, երբ Հայաստանը անդամակցեց ԵԱՏՄ-ին, ստորագրեց ռազմական ոլորտի մի շարք նոր պայմանագրեր Ռուսաստանի հետ, այդ թվում հայ-ռուսական համատեղ հոպի և զորակազմի վերաբերյալ։ Այդ ամենը լիարժեք դրսևորվեց պատերազմի օրերին, թեև հատուկ կենդ փորձագետներ դեռ տարիներ առաջ էին զգուշացնում դրանց հետևանքների մասին։Իրանն ու Վրաստանը վախենում են ռուս-թուրքական օկուպացիայից, Թուրքիայի զգուշացումը, Կովկասում դիվանագիտական կարգավորման վերաբերյալ մեր դիտքորոշումը չկիսողները հիմա այլ կերպ են խոսում, Անտալիայում արդարություն և զարգացում կուսակցության կոնգրեսում հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մեյլութ Չավուշօղլուն։ Լեռնային Ղարաբաղը 30 տարի օկուպացված է, մենք բազմիցս դիվանագիտական կարգավորում համաձայնություն ենք առաջարկել, Եղբայրական Ադրբեջանը ռազմական գործողություններ է սկսել արդար գործի համար, ազատագրել հողերը օկուպացիայից։ Հիմա խոսում են դիվանագիտության քաղաքական կարգավորման մասին, մենք աջակցում ենք դրան։ Շարունակվում են երկողմ երակողմ հանդիպումները 3+3 ձևաչափով հարավային Կովկասում խաղաղության հաստատման համար, մենք վերահսկում ենք հրադադարի ռեժիմի պահպանումը, ասել են նա։ Թուրքիան փաստորեն հաստատում է, որ նրանք, ովքեր չեն կիսել Հայաստանի կապիտուլյացիայի մասին Թուրքիայի առաջարկը, հիմա ստիպված են ընդունել պատերազմի արդյունքները։ Թուրքիան նման դեպքերում կոշտ է գործում, ասում է Չավուշօղլուն, ում նկատի ունի Թուրքիան և ով համաձայն չէր նրա առաջարկներին։ Անկարան փաստորեն արձանագրում է, որ Մինսկի խումբ չկա և տարածաշրջանում հարցերը ինքն է լուծում։ 3+3 ձևաչափը Իրանն է առաջարկել, և Թուրքիան համաձայնվել է քննարկել հարցերը այդ ձևաչափով։ Դա նշանակում է, որ Իրանը ճանաչել է պատերազմի ու օկուպացիայի իրավաչապությունը որպես տարածաշրջանային հակամարտությունների լուծման միջոց։ Որոշ փորձագետներ կարծում են, որ Իրանի արտգործնախարարի ակտիվությունը, որը զրոյական արդյունքով շրջագայություն է իրականացրել տարածաշրջանում, պայմանավորված է մտահոգություններով, որ Թուրքիան Ռուսաստանի հետ համագործակցությամբ իր հայացքը կհառի Իրանի հյուսիսի թուրքալեզու նահանգներ։ 1941 թվականին այդ նահանգները օկուպացվել էին ռուսական ու բրիտանական զորքերի կողմից, ու Ստալինը չէր թաքցնում այդ տարածքների վրա խորհրդային մեծ Ադրբեջանի ստեղծելու մտադրությունները։ Ըստ երևույթին, ներկայում նման ծրագրեր ունեն Պուտինն ու Էրդողանը։ Քաղաքական հարցերը լուծելու ռուս-թուրքական միջոցները պետք է անհանգստացնեն նաև Վրաստանին։ Սեպտեմբերի 29-ին, երբ Ադրբեջանը ահաբեկչական պատերազմ սկսեց Արցախի դեմ, Վրաստանում անսպասելի նոր քարտեզներ հայտնվեցին, որոնք հաստատեցին Դավիթ Գարեջի վանքի պատկանելությունը Վրաստանին։ Այդ մասին հայտարարել էր Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովի Թբիլիսի կատարած այցին։ Փորձագետները չեն բացառում, որ Բայրամովը նոր քարտեզները ճանաչելու պատրաստակամության դիմաց ստացել է Վրաստանի համաձայնությունը, արգելափակելու Հայաստան մատակարարումները, ինչը արվել է։ Պատերազմից անմիջապես հետո Բաքուն սկսեց ճանապարհ կառուցել դեպի Դավիթ Գարեջի վանք, չտակցնելով ողջ տարածքի նկատմամբ իր հավակնությունը։ Ի պատասխան, Վրաստանի վարչապետ Գախարյան միայն կոչ արեց չքաղաքականացնել հարցը և հանգիստ լուծել առանց աղմուկի, որովհետև Գախարյան գիտե, որ Վրաստանի հետ կարող է նույնը տեղի ունենալ, ինչ Ղարաբաղի հետ, և Թբիլիսին ինքը բացեց այդ ճանապարհը Ադրբեջանի համար։
Չավուշօղլուի խոսքը, սակայն, ուղված է նաև Ռուսաստանին, որին թվում է, որ խաղաղապահները մտցրել Արցախի և հիմա արդեն ոչինչ չի կարող ստիպել իրեն հեռանալու այնտեղ։ Բայց Թուրքիայի ձեռքում էլ են շատ հաղթաթղթեր մնացել։ Անկարան արդեն բանակցում է ամերիկյան նոր վարչակազմի հետ Ռուսաստանից գնված C-400-ների հարցով։ Եթե Ռուսաստանը իրեն լավ չպահի, Անկարան կարող է հրաժարվել C-400-ի գործարկից։ Իրանը, Վրաստանը և Ռուսաստանը դեռ կափսոսան Թուրքիային տարածաշրջան թողնելու համար։